21 թվականի մարտի 16-ի պայմանագիրը բացառապես նկատի ունեցեք Հայաստանի Հանրապետության աջուրտի պայմանագիր է։ Բացի Հայաստան և հայ ժողովուրդը ոչ մեկը չի տուժել։ Շահել է առաջինը և Ռուսաստանը, որ չի շահել։ Ուրեմն շահել է Թուրքիան, բնական է, մենք դա գիտենք, Ադրբեջանի թուրքական պետականությունը, ուրեմն Վրաստանը, որ ահռելի տարածքներ և արտոնություններ նաև ազգային ստացվածք է յուրացրել, նկատի ունեցեք, Թիֆլիսի ազգային, դրանք հաշվել հնարավոր չի, միլիարդավոր դոլարներ կարող են հաշվել, և մնացածը ուրեմն որ մենք չենք շահել։ Հիմա ինչ է ստացվում, ըստ էության այս պայմանագիրը, որ ժամանակի ընթացքում թվում է, թե 100 տարի պահեց ռուսական շահը, պարզվեց, որ Ռուսաստանին ոչինչ չի տվել, և Ռուսաստանը կանգնել է այն անդունդի եզրին, ինչ որ 17 թվականին է, նկատի ունեցեք։ Հիմա տարբերությունն է, որ այսօր գերմանական գործակալական ցանցը, ինչպիսի Լենինն էր, Ռուսաստանում Կրեմլում չի նստած, և այդ հայրենասեր, իրենց հասկացածով, հայրենասեր քաղաքական ռազմական ղեկավարություն ունի միջուկային զենք և հետամուտ է Ռուսաստանի ազգային շահերի պաշտպանության։ Սա միանշանակ է, ուրեմն սա զսպում է աշխարհին, և փորձում են բալանսը որոնել Ռուսաստանի հետ, և ես ձեզ պետք է հիշեցնեմ հետևյալը, որ վերջերս գիտեք, բալանսի և Մուչիլովկաների համաշխարհային խոշորագույն մասնագետ Հենրի Քիսինջերը եկավ Կրեմլ, ես վստահ եմ, որ համատեղում էին Ռուսաստանի պահանջները, որպես գլոբալ խաղացող արդեն։ Ուրեմն սա հիմա, եթե պայմանագիրը չեղարկում են, ինչպես ասում է 16 թվականին, որը ռուս-թուրքական բարեկամության եղբայրության պայմանագիրը, այդպես է կոչվում, բայց դա բացառապես ուղղված է Հայաստանի Հանրապետության շահերի դեմ։ Հիմա մեր ուրեմն վերլուծական հանրակցությունը հազար մի փաստեր է բերում, բայց չի ասում մի բան, թե պայմանագիրը երբ կնքվեց Ռուսաստանը, իհարկե իրավունք չուներ, ինչ էր կատարվում Հայաստանում։ Ուրեմն Հայաստանում վերականգնված էր մարտի 16-ին ազգային պետականությունն, ազգային իշխանությունը հանձին, ուրեմն ազգային փրկության կոմիտեի Սիմոն Վրացյանի գլխավորությամբ։ Նպատակը ո՞րն էր։ Հերագրեր են ուղվել, ապացուցվել են, ասվել են, որ դուք ում հայրենիքն ու պետությունն եք բաժանում, և այսպես մենք այստեղ նորից պետականություն ենք, բոլշևիկյան իշխանությունը չկա։ Ուրեմն այս, որ ժամանակին նպատակն չի, որ ամեն մի ուսանողական լսարանում թույն ու թարախ էր հայ պատմաբանների կողմից լցվում Փետրվարյան այսպես կոչված ավանդյուրայի վրա, որ ինքը եղափոխություն էր, ապստամբական մի պետություն, որ անկախությունը վերականգնել էր, իսկ իր հայրենիքի ճակատագիրը Մոսկվաներն որոշում են, ինչ որ թուրքեր, ռուսներ եւ այլն։ Ուրեմն սա պիտի ընդգծվի, որովհետեւ պայմանագրի հիմքը առավել քան դարձնում է միջազգային իրավունքի տեսակետից խոցելի, ուրեմն սա պետք է արձանագրել։ Հիմա ասենք առաջ, բան կանեն թե չէ, դե սա ամենադժվար հարցն է, կչեղարկեն թե չէ, բայց որ խաղը սկսել են, միանշանակ է, սա ժամանակակից ռազմավարության մեջ կոչվում է փափուկ ուժի գիրառման, soft power, այս գիրառումն է, ստեղ մենք չասենք, մեզ խաբում են, չեն խաբում, այս ժողովրդական խոսակցություններ, մակարդակը չգնան։ Առայժմ Ռուսաստանը գիրառում է այս պարագայում փափուկ ուժի գործատրման, այսինքն ճնշում Թուրքիայի վրա։ Հիմա Թուրքիան ինչ կանով կբավարարի ռուսական շահերը, որը վերաբերյալ ռուսական ղեկավարությունը անընդհատ ակնարկներ է անում, բայց չի խոսում, ոչ մեկը չգիտի Ռուսաստանը Թուրքիային առայժմ ինչ պահանջ է ներկայացրել, որ պահանջը պետք է բավարարի Թուրքիան, որպես կարողանան կոնսենսուսի։ Մենք չգիտենք Քիսինջերի հետ Թուրքիայի պարագայով ինչ փոխանցումներ եղան Միացյալ Նահանգներին, բայց Միացյալ Նահանգների այդուհանդերձ բարյացակամ դիրքորոշումը դեպի Ռուսաստան ինձ թույլ է տալիս ասելու, որ Ռուսաստանի հաշիվները, այսպես ասած, ճիշտ են, շահերը բավարարվում են, և այստեղ, և նաև Սիրիայում, և այլն, այստեղ, եթե չլինեն, դե նրանք պատականորեն չէ, ով կբանեց Կասպից ծովից, պատականորեն այդ հրտիրները չարցակեցին, չեք ուզում, սա կա, Ռուսաստանը կգնա ամենամեծ ուրեմն դիմադրության, նկատ ունեցեք, ես ուզում եմ ասել հետևյալը, որպեսզի մենք ճիշտ հասկանանք, ոչ թե ես Ռուսաստանի շահերի համար եմ ասում, այլ պայմանագրի հետ հարցի հետ է կապված, ուրեմն ես նույնիսկ վստահ եմ, որ Ռուսաստան միջուկային շանտաժի կգնա, զենք կօգտագործի, եթե իր պահանջները չբավարարվեն։